շատ հետաքրքիր լայֆհաք, լայֆհաք, մի խոսքով, շատ հետաքրքիր բան եմ տեսել ու որոշել եմ փորձեմ։ Մեզ դրա համար պետք է օճառ, ֆոլգա, սոդա, ափսե ու 6 hours later. 20 minutes later. Չեմ հիշում սրա անունը ինչ էր, մի խոսքով սրանից։ Վերցնում ենք այս օճառը, ոնց որ տժվժիկի մեջ է ասում, մանր, մանր։ Մոռացա ասեմ, որ մեզ անպայման ատամի մածուկ է հարկավոր սրա համար։ Լցնում ենք այ սենց ատամի մածուկ, սոդա, որը որ վերջում այ սենց ինքը կպչուն գնդիկ դառնա։ Վերցնում ենք փայտիկ, ծակծկում ենք։ Ու հիմա այս պատրաստի գնդիկը տանում ենք լոգարան։ Սա գցում ենք մեջը։ Իսկ ամբողջ ընթացքում սոդան կանի իր աշխատանքը ջրի մեջ, իսկ օճառն ու մածուկը կապահովեն անոր հոտը։ Ես տենց եմ հասկացել, չգիտեմ, փորձեք, գրեք մեկնաբանություններում օգտակար էր թե չէ։ Ես էլ եմ առաջին անգամ փորձում։